Ես Գայկ Ծառուկյանս ամբողջ կյանքս ապրել եմ իմ երկրում։ Ես այս երկրի մարդ եմ, իմ սիրտը ցավում է, իմ ուզածը, որ իմ ժողովուրդը լավ ապրի։ Ես օրեկան հանդիպում եմ տարբեր մարդկանց հետ։ Մարդիկ մտահոգ են, նեղված են, կոտրված են, հիասթափված են։ Կա խնդիրը, կա պրոբլեմը, կա լուծումը։ Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Մեր առաջարկած Հայաստանը ամենալավը պետք է լինի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Ինչքան վաղ է այս վիճակն է։ Միշտ չէ։ Ամսից ավել, բայց ասում եմ միշտ։ Հələ այսօր մի քիչ թեթև է։ Հա, բա այսօր մի քիչ թեթև չի։ Դե չէ, ստե, մինչև էստե գալիս է։ Մինչև որտե՞, ըտե չէ։ Հա։ Էս դրանք սա հելնում է։ Ժողովուրդ, էսի կոյուղի է, թե ինչ է։ Անձրևաջուրը։ Անձրևաջուրը։ Անձրևաջուրը, ուրիշ ոչ մի բան։ Պրոստը չունի, տեղ չունի գնալու։ Հենա մարդիկ ստիպված հող են լցնում, նայ։ Ահա։ Մարդ եկել է լվա ինքդ։ Չէ, եկել ես լվա ինքդ։ Ապրիլի 14-ն է։ Գտնվում ենք Արարատի մարզի Արտաշատ քաղաքում, կարելի ասել մարզկենտրոնի սրտում, որտեղ ըստ բնակիչների, ոչ միայն բնակիչների, նաև հարևանությամբ աշխատող օբյեկտների աշխատակիցների ամեն անձրևի ժամանակ այստեղ ստեղծվում է մինի լճակ, չէ՞ ժողովուրդ։ Մինի լճակ։ Այսօր նույնիսկ բնակիչները եւ աշխատակիցները նշում են, որ այսօր մի քիչ փառք է։ Այն ամենավարար անձրևի ժամանակ նույնիսկ անձրևաջրերը լցվում են մարդկանց տաղավարներ, առևտրի կենտրոններ։ Ասում էին նրանք, որ բազմաթիվ անգամ դիմել են Արտաշատի քաղաքապետարան, Վիոլաջուր, սակայն մեկը մյուսի վրա է գցում ու արդեն երկար ու ձիգ տարիներ։ Հետաքրքիր է, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժամանել էր Արարատի մարզ, Արտաշատ, Արտաշատի քաղաքապետի հետ շրջայց կատարեց, այդ քաղաքապետը ինչու վարչապետին չուղեկցեց այստեղ, ասեր՝ հարգելի վարչապետ, Արտաշատի սրտում ստեղծել ենք արհեստական լճակ ու մարդիկ ամառը գալու են այստեղ հանգստանալ։ Դա որպես կատակ, իսկ լուրջ այս հարցը պետք է օր առաջ, օր առաջ լուծվի։ Մարդիկ արդեն չգիտեն ինչ անեն։ Վայ, վայ, վայ։ Քանի տարի է այս վիճակն, հա։ Ամեն տարի նույն վիճակն է։ Հա, հենց անձրևա գալիս, չէ՞։ Մեր պետք է այսքան փոքր կանալիզացիա սաղ բազարի համար։ Պետք է քաշել փոքր։ Երբ է ջուրը քաշել։ Ոչ մեկից պետք է։ Հաճախորդներ էլ չեն գա, գա ինչ Ո՞նց անի գա հաճախորդը։ Հա, ոնց անցնի հաճախորդը։ Սապոգով գա։ Չեն գիտ մարդիկ չեն կարող գալ այդքան։ Երեխեք են ընկել ջուրը։ Չեն արել։ Մարդիկ հեռախոսել են, ընկել Բան անեմ, պետք է ռուկը հանեմ լցնեմ ստե։ Պետք է դուռը բացեմ, մենավոր կարող մտնեմ մեջը։ Մտնեմ շուշեկը ջուրը լցվել են։ Փակա, չես կարող մտնել։ Իմ պայս է, շուշեկեն է սա։ Լցվել է, գոնե բացեմ։ Ժողովուրդ, բա քաղաքապետարան, մարզպետարան, Վիոլա ջուր։ Ասել են, Ինչ են ասում։ ասում են ելեք բազարի տերը թույլ հարցերը լուծում։ Բայց թե ինչի համար այս քաղաքապետ որ չես կարող ասել։ Ասում է, եթե տարածքի իրանա ինքը թող մտա։ Փաշինյանին թող բերեն ցույց տան։ Բա մի քանի վաղ առաջ եկել էր, քաղաքապետը թող բերեր։ Հաշվի են ուզում։ Ախ ո՞վ է բերել ստե։ Մենակ սիրուն բերելն է ցույց տալիս, տեն տեղ ո՞վ կա բերել։ Այսօր գալու է, թող գալ տենան չկա։ Բաղրամյան դպրոց է բերել ցույց տալ։ Թող բերեն Արտաշատի կենտրոն ցույց տալ, ինչ է պատահում Կարյանը։ Ամեն տարի տենց հայտարարություն է։ Ամեն տարի, չէ։ Ամեն տարի։ Հələ այսօր մի քիչ թուլ է, այն Մարդիկ բերել են որ վարարում է անձրևը շատ է գալի, ընդհանրապես։ Այս մեր բախտը տվել է, որ անձրև չեկավ այսօր։ Թե չէ արեստանոցները սա ջուր է լցվում։ Այսօր էլի վարչապետը գալիս է ստեղ Արտաշատ ասեցին, Բաղրամյանի դպրոց։ Թող գա նայի։ Հա, Ինչ ա թող քաղաքապետը ստեղ բերի։ Այո, Ոստե չի բերի վարչապետին։ Քաղաքապետը չի բերի ոչ մի անգամ։ Որտեղ մաքրան դեղ ատան։ թող բերի կենտրոնում նստի պիրաշկի ուտի։ Տենա կարալ գա ջրը մեջ պիրաշկի։ Կուկուրուզ կտա։ Այսօր էլի գույնը փոխել է, միշտ կանաչ ջուրը։ Ինչ Կան ջուրը միշտ կանաչ։ Կանաչ է, բալոտ է, չի էդ։ դոլարի գույն է էլի։ Հա, Այո, այո։ Ոնց են տալիս է բնակիչներին։ Գիտեմ, շենքերն էլ են տուժում բնակիչները։ Հա, բնակիչները ասում են, արդեն չենք մնում, ասում է, հոտ է գալիս տնից։ Բացի այդ մարզի տրանսպորտի հարցն է, խոշորացված համայնք է, Հայաստանի ամենամեծ համայնքն է ու այս վիճակում ամենքը լավ։ Արտաշատ խոշորացված համայնքը ամենամեծն է, այս խնդիրը միշտ է։ Հեսա, հեսա գալիս եմ։ Մեկ էլ տրանսպորտի հարցն է շատ վատ։ Շատ վատ է, չէ՞ տրանսպորտը։ Ամենախոշոր ճանապարհներն են անում ավտոբուսները։ Սևանա լիճի մահը ես էլ եմ։ Էս Սևանա լիճն է։ Այո, Արտամը ասել է Սևանի։ Շամշյան չես։ Մեր հարևան։ Հիմա պարոն մարզպետ, պարոն քաղաքապետ, այսօր վարչապետը նորից այցելում է ձեր մարզ, եթե այն որ ասում է այդքան դուխ ունեք, վարչապետին ուղեկցեք այստեղ։ Ոչ չեք տանելու։ Այստեղ ուղեկցեք ու հավատացած եմ, վարչապետը որ տեսավ այս վիճակը, այն որ այս անգամ վարչապետին կասեք, պարոն վարչապետ, էս էլ ես եմ ստեղծել։ Փոքր Վենետիկն է, չէ՞։ Այն ժամանակ երկար տարիներ առաջ, որ դեռ ոստիկանապետ չէր Արամ Հովհաննիսյանը շինություն էր սարքել, այդ ընթացքում Արցախում կռվում էր իր զինակից ընկերների հետ, հարգելի քաղաքապետ Արտաշատի։ Անենց ներկայացրեցիր, մարդիկ իմացան, թե ոստիկանապետ եղած ժամանակ է այդ շենքը կառուցել։ Այ հիմա վարչապետին ուղեկցեք այստեղ, որտեվ հավատացած եմ, եթե վարչապետը սա տեսավ, հաստատ ձեզ անարգանքի սյունին է գամելու։ Հա։ Հեսա անձրևը որ գա, вообще բան անելու, չէ՞։ Քո Քո ասած Վենետիկը դառնալու է խաղաղ օվկիանոս։ Հայաստանում փոքր Վենետիկ, կարան տուրիստները գան այստեղ։ Մարդիկ Ֆրանսիայից են։ Էլի մարզի ամբողջ Հայաստանի ամենախոշոր համայնքն է այս վիճակում։ Արտաշատի կենտրոն։ Լոդկաներն են պակաս։ Քաղաքապետը չի ուզում։ Քաղաքապետը չի ընդունում, ինչ ասում։ Ոչ, ասում է գնաց, էն այդ բետոնը խի եմ արել։ Էսի դուք եք արել։ Հա, արել եմ որ ջուրը չնստի, մեկը ավտոն ասում է վանա հետո ջուրը Գալիս լցվում տալիս է։ է արեստանոցները լցվում։ Հաճախորդ չի գալիս։ Խայտառակ վիճակ է, այս ինչ է։ Մարդիկ այն գերես Ֆրանսիայում են տեսել, ուղարկել, ասում ես ինչ է, ինչ է։ Բռնել ենք արդեն որ խնդալու է, ձուկ ենք առել, բաց թողել մեջը, եկեք բռնենք։ Հա, Արտաշատի ճիշտ բան եք կենտրոնում, արել։ Արտաշատի կենտրոնում Այդ քպականների կարելի է բերել, ասես թե ծկան փոխարեն, ծկան փոխարեն։ Կուկուրուզ մե մեջ կուկուրուզ հեսա կառեմ կբերեմ տնցում տեմերա։ Որ չբերեմ, ասի ամոթ է։ Իսկ Վիոլա ջուր էլ չեք դիմել ժողովուրդ։ Դե փող են ուզում։ Բայց էսի 60000 փող է ուզում գա բացի կանալը։ Բաց խի։ Տվել էլ ենք է հարթետի չի։ Եկել են ասում չի բացում, չգիտենք։ Թողել են գնացել։ Ո՞վ է տեսել, եկա բազար տարածքում այսքան 30 սանտիմանուց կանալիզացիա ան։ Այս եկա տարածքում։ Ու չեն էլ գալիս, դա հարցում է, աս մեկ ասում է, սեփականատերը թողնի մաքրի։ Հա, ում ասում է հողն է, ում տարածքում է։ Կոլիկն է, Ալիկ Սարգսյանն է, գործեր է, թող իրանք Էն անձրևից սկսավ, հեսա։ Այս անձրևը, հա, էս, հա։ Հեսա բարձրանալու է նորից։ Հա, սա շաբաթ տենց է։ Բայց սեփականատերը ով է բա։ Ալիկ Սարգսյանը։ Առաջվա բանը ՆԳՆ-ի։ Էսի չգիտես որ կառույցն է, էլի զբաղվելու տարածքային կառավարման նախարարությանն է վերաբերում, համայնքին է։ Ինքն էլ չէ տեր, ասում է ես եմ տեր։ Հա։ Ինքն էլ չի տեր։ Սեփականությունը չունի, թող չունի։ Բա ոնց ասում ես եմ։ Ալիկ Սարգսյանը ասել է ես եմ։ Մենք էլ ենք ուզում մեր սեփականացնել, չի թող։ Ասում է իմ ուսև է։ Բա ասա կանաչուտում սենց բան կթողայր ելներ ձեր գյուղում։ Եթե իրանն է, ասա կթողայր կանաչուտում։ Դատարան, ասում Հեսա երկու տարի է դատարանն է։ Դատարան ինչի համար։ Որտեղ մտած ինչ անես։ Հա։ Քարի սարկած խանամ արտարեստանոցները գրել են կրպակ վեր թողը հավաքում։ Ամեն ամիս վճարում եք, չէ՞ կանոնավ։ Երկաթե ասում է կրպակ։ Այս երկաթե է, որպես երկաթե է, չէ։ Քարի ցածած։ 98 թվից։ Իսկ վերջին անգամ երբ եք զանգել քաղաքապետարան, մարզպետարան, վերջին անգամ էլ։ Երբ որ կարելի Երեկ զանգել ես քաղաքապետի։ ամեն ամիս։ Երեկ քաղաքապետի մոտ ելել ես։ Ես չէ, գնացին Ինչ ասեց, որ գնացիք։ այդ հարցի լուծում կտան։ Է, քանի տարի է լուծում են տալի։ Հետև ասին։ Ասին հարցին լուծում կտան։ Ինչա։ Ասին հարցին լուծում կտան։ Ահա։ Ու ոչ մի անգամ լուծում չկա։ Հələ լուծում են տալի։ Կլուծեն են։ Այն որ ասում է, այն որ ասում է էշ մի սատկի գարուն կգա։ Այո։ Ահա։ Գնաց, սպիտակ նժույգը գնաց։ Հեսա, նա, արի, արի։ Արի, քուրիկս, Էդ էլ հանգիստ է։ Մի քիչ թափով անցի։ Այսպես ոտը դիրեն չոր տեղը, բայց Շենքի բնակիչ է, ոնց ասում։ Արա Փաշողից գալիս է բան, Բաղրամյան, չէ, զում տենաս։ Արա Արտաշատ Բաղրամյան գյուղը։ Դե ես պետք է տենաս։ Որ ասես պալիս կպրս։ Բալի, բալի ժողովուրդ ջան։ Էս էլ շենքն է, չէ՞։ Էսա, ստեղ էլ է հոտը լցվում էլի։ Բնակելի շենքեր է, չէ՞։ Չէ՞։ Բնակելի շենքեր է, ստեղ էլ է այդ հոտը։ Հետ էլ պաստանցա բան է, Հոսանքի բաներ կա, այս վտանգավոր չի։ Վտանգավոր է, բա ինչ է։ Ինքը բաց շթեր։ Ամեն օր սենց հող ես տանում լցում, էլի։ Բա ինչ անեմ, դե պայստ ունեմ շուշեղենի։ Դե խանութ ունեմ շուշեղենի, պայստը ստե պիտի։ Այն վարար անձրևի ժամանակ լցվում է ներս։ Հա։ Չեմ հասցրել փակեմ, մեր ես լցվել ա լավ։ Հիմա ներսը ջուր է, այսա որ բացեմ, պիտի արագ-արագ այդ պաշկեկը հանեմ մեջ։ Հասցեն ոնց էր կոչվում էսի ժողովուրդ, Արտաշատ քաղաքի շուկան, հա, շուկա։ City? Ախպերս, մի հատ էլ բան ասեմ, էլի։ Մենք տեսանք իմ շենքի էլեկտրոցացի պրովոդները։ Էս է կարևորը։ Կգա։ Որ պայծառ լինի կգա։ Շամշան ջան, ես մի բան հարցնեմ, էլ իրանց հետ է կտենաս ասա, ասա մարդը մոռացել է զանգի ապա 300,000 տուգանել են, ինքը ինվալիդ քայլել չի իմանում։ Ավտոն իմ անունին գրանցած, ոչ դատարան են կանչել, ոչ մեկ էլ, ոչ մյուս, կարդից միջից սա փողերը գողացան տարան, հասկանում ես։ Բա որ ասեց Ղարաբաղը Հայաստան է, մոռացավ, բրյանում չեն բանում, տուգանում։ Իրանա, տալ բրյան միլիարդ ցույց տես, այս ում եմ Հա, բա այդ է։ Երևան City-ի հարևանությամբ, էլի։ Առևտրական բազար է։ Հեն, ցեխոտվելու եք հեսա։ Ինչ անում, ցեխ է։ Սենց է մնա լավ է։ Էն, հիմա ստեղ սաղ լցվո, հեսա։ Ոստե նայ, տարակել է, սա։ Ապրանքը չի փչանա։ Շիշեղեն ա սա, հեսա։ Շիշեղեն ա սա։ Էսի տարակել արդեն, մեկ շիշ կա ավիրվել է։ Հա բացում է, որ տանեմ խանութ։ Հիմի տենամ տակ ինչ ա կատարվել դրանց։ Հələ մի հատ տենանք իսկականից։ Դե վնասված կլինի էլի արդեն։ Չէ՞։ Դե հա։ Ավիրվել, այսինքն ես Ա, բա ինչ է։ Տուփով չեմ կարա ծախել։ Այսինքն սա պետք է դնեմ առանց տուփ ծախ։ Ես նվերի համար ով կտանի։ Հեսա, են անձրևա ջրից, հետա։ Սա լխկվել է։ Մեն այն տակինն էլ է։ Հեսա, Հա, հա, ստեղա, հեսա։ ստեղա, քաշել է։ Չեմ հասցրել փակել։ Մինչև փակեմ արդեն աղագին լցվել է ներս։ Ստե ստե։ Ասում են հեծանիվ քշեք, ըհը, մարդը էս սրա միջով ոնց է թա հեծանիվով, ըհը։ Չէ՞։ Քավորի սինին բռնած գնաց մարդը։ Հիմի դրանք սաղ թրջվել է, չէ՞։ Չէ՞։ Հələ էսի մի երկու հատ լավերն եմ բերի։ Որ դնեմ գոնե արևը չորացնի։ Բայց թաց է, սաղ թրջվել է, Հա, որ արևը չորացնի։ Գոնե կարամ որ վաճառք անեմ։ Բալիս ախպեր, բալիս։